Բարի գալուս չրարը։ Մեր գյուղի ակտիվ գործանող Գործող ավականին, մա ինչ անեմ, որ այս պետությունն ինձի տեր չի գայնում, իմ նման ավական։ Քանի տարի անգել ենք այդ պետության հետ է։ Այս մարդիկ էլը հալածված, էլը վախեցած, նապաստակի նման, մեկա չի փոխի։ Պարոն Բաբաջանյան, իրոք չի փոխի։ Հատկապես հայ գյուղացու հոգեբանությունը երբեք չի փոխի։ Մենք որտեղից ենք անորթա։ Ոնց, ինչը որ։ Ես որտեղից եմ, գյուղացի չէ։ Հա։ Բա մենք այդքան բաներ որ հելել ենք միջև Այ բալամ, դու երիտասարդ ես, դու ուրիշ ես ախարի։ Գյուղացիք սաղը երիտասարդ ես։ Սաղը երիտասարդ ես, սաղը էմոցիաները, ջիղը, այդ ամենը, ցածակեն երիտասարդ միտեղ ու գնանք այս պայքարը հանդիստ մենք հելել ենք պայքարի որպեսզի մի բան փոխվի։ Եղա բոլորիս ուզածներ, այդ բան ձեր ուզածները այդ։ Հիմա նորից մենք դրա համար ենք պայքարում։ Սրտով պիտի մտնենք անկողի Բանջան չտխրել, շատ չմտացել Կրիվ ենք գնում աղպես ու ես Բանջան չտխրել, շատ չմտացել Կրիվ ենք գնում աղպես ու ես Այլ գիշերերը նստացեինք փոսում, այստեղ հայքաճի արյունն է հոսում, եկել ենք տնից, կռվում ենք այսպես, տպում ենք թուրքին աղպես ու ես, եկել ենք տնից, կռվում ենք այսպես, տպում ենք թուրքին աղպես ու ես Այս երգը նվիրվում է Արցախյան պատերազմի բոլոր զոհերին։ Այս երգից հետո կգնանք ծաղիկ կգնենք, մեր հարգանքի տուրքը կմատուցենք և կշարունակենք մեր այսօրվա հավաքույթը։ Պատիվում է նա ինձ ասաց, և նույն պահին էլ հեռացա, բայց հետ չեկա, անմահացա։ Կյանքս կտամ հայրենիքից, հոգիս Աստծուն պատիվս ինձ, զենքս որդուս իսկ սերս մայրերին կտամ, հպարթայացք բարի շպիտ, վերջին խոսքեր պատիվ ունեմ, բիբլիական մասիսի պես, դուք միշտ հպարտ հայաց բաներ պատիվ ունեմ։ Դաշույն կողքին, զենքը ուսին, քայլում էր զգուշ թաքուն անտես, որ թշնամին չնկատի նրան։ Նայում էի վստահ քայլքին, նրանցի սուր հայացքին, թող ամեր դարավոր ոսոխը։ Կյանքս կտամ հայրենիքից, հոգիս Աստծուն պատիվս ինձ, զենքս որդուս իսկ սերս մայրերին կտամ, հպարթայացք բարի շպիտ, վերջին խոսքեր պատիվ ունեմ, բիբլիական մասիսի պես, դուք միշտ տոկում հայաց բաներ պատիվ ունեմ։ Հավերժ պարկ տղեք, պատիվ ունեմ։
Քանի դեռ շունչ կա մեր հոգում Պիտի կռվենք քանի դեռ Քանի կանգնած ենք այս հողում Պիտի կռվենք քանի դեռ Քանի կանգնած ենք այս հողում Այստեղ գտնվել է, խոսում են մասին, որ այս տղերքը դեռ ապրում են ու մենք բոլորս պարտավոր ենք սիրել ես մեր հողը, մեր հայրենիքը այնպես, ոնց որ սիրել են այս տղերքը, իրանց կյանքից շատ։ Եթե մենք բոլորս մեր հայրենիքը սիրենք այդքան, մի քանի տարի հետո մեր հայրենիքը կպայծառանա, կլուսավորվի ու մեր այս տղերքի կյանքը դի մեզ ավելի ամրապնդի, մեզ կյանք տա։ Այսինքն բոլորն էլ գնացել են կռիվ, մտածելով, որ հայրենիքը պաշտպանեն, ավելի լավ հայրենիք, ավելի ապահով հայրենիք տան մեզ։ Մենք բոլորս
Պարտավոր ենք այդ սիրով սիրել այս հայրենիքը։ Կուսակցական պատկանելությունից անկախ բոլորը պարտավոր են սիրել այս հայրենիքը։ Այս պահին էլ մեր սահմանում լարված վիճակ է, ու եթե հանկարծ պատերազմ սկսի, ես գտնում եմ, որ բոլորս էլ պարտավոր ենք։ Սա մեր տունն է ու պատմությունը ցույց է տալիս, որ թուրքը միայն զենքի ուժն է հասկանում։ Փառք մեր տղերքին, մեր ամբողջ կյանքում մենք պիտի ապրենք այնպես, որ տղերքի շիրիմի մոտով անցնելուց, մեր եռագույնին նայելուց շամաչենք։ Ամեն անգամ, երբ որ գալիս է գիշեր քնում ես, մտածում ես, որ մարդիկ իրենց ամենաթանկը, իրենց կյանքը նվիրել են այս հայրենիքին։ Փառք մեր տղերքին։ Մեր զոհվածների ծնողներին ասելու բան չկա, իրանք ամենա ուշադրությանն են արժանի։ Ճիշտ է, մենք ծնողի նման չենք կարա ցավանք, բայց բոլորի ցավը հիսում ենք, մեր սրտում այդ մռմուռը կա, միայն խոսքերով չի, մենք բոլորս պետք է աշխատենք մեր հայրենիքը ավելի լավը դարձնենք, փառք մեր հերոսներին։ Մի երկու խոսքեր ես ուզում եմ։ Ու այս սերը իրոք ժողովուրդ, այդ սերը բոլորդ ունեցեք, էլի, սիրեք մեր հայրենիքը, այս տղերքը այդ սիրո համար են մեռել, նահատակվել, զոհվել, որովհետև շատ են սիրել, պիտի սիրենք մեր հայրենիքը։ Ուզում եմ ես մի երկու խոսքով դիմել հատուկ մեր զոհված մեր քաջերին, տանիքներին, այրուն, ծնողներին, Եվս մեկ անգամ ասում եմ Էլմիրա ջան, Սիրուժ ջան, Ալինա ջան, մենք եւս երկու զոհ ունենք, որ մեկ ուղարկավորված է Եղավնուրում, մեր Մուշոն, գնացել ենք այցի, խոնարհումն ենք տարել մեր սերոտն էլ ընտանեկան գերեզմանոցում, մեր համար մեկ է ժողովուրդ ջան, մեր համայնքն է, կողքի համայնքն է, ամբողջ մեր զոհերի ցավը մեր սրտում է։ Մենք պարտավոր ենք այս ընտանիքներին, ուղղակի պարտավոր ենք հոգեպես, հարցը ֆինանսը չի, հարցը եսի ինչը չի։ Այո, երբ որ երեկոյան ուր ժամ էր, դուռը բացեցի մարդկան, ուղղակի մարդիկ մեր հերոս Վահանի ծնողները ուղղակի մեր դիմոն արցունքները չէր կարում ուրախությունից, երևի թե, չգիտեմ, կամ ինչից զսպեր, որ այո, դուր բացող կա մարդկանց վրա։ Ուղղակի պարտավոր ենք մարդկանց դռներ բացենք, ժողովուրդ ջան, էգոիստ մի եղեք, մի մտածեք, մի երբեք մտնելով չանցնի ասեք, դե իմը չի, դե ես չեմ, ոչ, սա համազգային ցավ է, համազգային։ Մայրեր ջան, դուք հերոսացին եք, ելն եմ ասում, դուք հպարտ, ուղղակի հպարտ ձեր ցավը տարեք, որովհետև դուք հերոսներ եք ծնել։ Ամեն մայր չի իրոք, որ ծնել է հերոս։ Ծնել են նաև նապաստակներ, որ թողում են սահմանը, թողում են իրենց հանձնարարված պոստը, խրամատով խախտում։ Դուք ուղղակի, Սիրուժ ջան, ես էլ եմ ասում, դու հպարտացի, դուք հերոսներ եք ծնել։ Ու վերջ, պայքարել են միջև վերջի կաթիլը։ Մենք ձեր հետ ենք, ձեր կողքին ենք։ Հավերժ փառքն է։ Հավերժ փառք։ Բարև ձեզ, սիրելի Արաքս խոշորացվող համայնքի բնակիչներ, սիրելի ջրառացիներ, այսօր այստեղ ենք ընդհանուր առմամբ ներկայացնելու մեր թիմի, Հակոբ Մելքոնյանի թիմի ծրագրերը առաջիկա դեկտեմբերի 5-ին կայանալիք ավականու ընտրություններին։ Մենք չի, որ պետք է ձեզ ներկայացնենք պարոն Մելքոնյանի անձը, որովհետև դուք շատ լավ
ճանաչում եք նրան, որովհետև դուք ոչ մեկդ վստահ եմ չեք կասկածում նրա ազնվության վրա։ Հակոբ Մելքոնյանը այն մարդն է, ումից որևէ տեղ, որևէ բառ, որևէ բան անցյալից հարցնում ես, նրա հետ կապված, միանշանակ առաջինն ասում են, հա, մեր հայրենասեր, մեր ազնիվ տղան։ Խոսքս փոխանցում եմ հենց նրան, միկրոֆոնը փոխանցում եմ նրան, որպեսզի սկսենք ձեզնից հենց, պարոն Մելքոնյան։ Չնայած բոլորիդ արդեն բարևել եմ, բայց բեմից ևս բարև ձեզ։ Ինչի համար ենք այս գործը սկսել։ Մի քիչ դժվար է հուշարձանից հետո, այդ զգացողություններից հետո խոսել, բայց հենց այդ զգացողություններն են, որ մեզ առաջ են մղում, որ մեզ ուժ են տալի, որ պետք է պայքարենք։ Մենք 2018 թվականի հեղափոխությանը, երբ պայքարել ենք, մենք ինչ-որ անձի դեմ կամ ինչ-որ անձի համար չենք պայքարել։ Մենք պայքարել ենք, որպեսզի ունենանք ավելի ազատ, ավելի արդար, ավելի երջանիկ Հայաստան։ Հեղափոխությունից հետո հանգստացել ենք։ 2019 թվականը շատ լավ տարի էր, բոլորս ուրախ էինք, ամեն մեկս մեր գործին էր, բայց պատերազմից հետո, կորոնավիրուսից հետո շատ հիասթափությունը մեծ էր ու պետք է նորից ելնենք պայքարի։ Մենք էլի մնացել ենք նույն գաղափարին, որ պետք է մեր հայրենիքը շենացնենք։ Պետք է պայքարենք անկախ նրանից, թե իշխանությունը, թե ընդդիմությունը ինչ է ուզում, այս կուսակցական խաղերը պետք է վերանան։ Իսկ ինչ մնում է հանուն հանրապետության կուսակցության հետ մեր համագործակցությանը, դա եղել է լրիվ ազնիվ, լրիվ պատահական, ոչ մի կանխամտածված ինչ-որ բաներ չի եղել։ Կապնվել ենք իրար հետ, ասել ենք մեր ծրագրերի մասին, խոսել ենք մեր ցանկություններից, իրանք ամբողջովին մեր ցանկությունները կիսել են ու ընդառաջ են եկել մեզ ու մեր ընտրվելու դեպքում պատրաստ են ամեն ինչով աջակցել, ծրագրեր բերել, իրանց քաղաքական փորձը մեզ փոխանցել, որպեսզի մեր գործունեության արդյունքում համայնքները շենանան, համայնքները դառնան ավելի լավը մեր երազած հայրենիքի համայնքի նման։ Ժողովուրդ, մենք ի սկզբանե ես կոնկրետ առաջադրվելու մտադրություն չեմ ունեցել, բայց երբ որ իմացա թեկնածուների մասին ու ճանաչելով իրանց աշխատած տարիների իմանալով, իրանց սերը հայրենիքի հանդեպ իմանալով, ես որոշեցի, որ ընտրություն չունեմ, որ փակուղի է ու մեր համախոհները, մեր այդ պայքարի ելած մարդիկ բոլորն էլ այդ մտքին են, որ ընտրություն չունենք։ Իմ առաջադրվել եղել է մի քիչ հապճեպ, ժամանակի հետ կապված, օր չկար, 2 օր։ Մեր թիմը ձևավորվել է լրիվ ազնիվ մղումներով, ամեն համայնքից, ամեն գյուղից, լավ հայրենասեր նվիրված մարդիկ առաջադրել են իրենց գյուղի թեկնածուին ու ես համաձայնվել եմ այդ թեկնածուի հետ արդար աշխատելու պայմանով։ Մեր թիմի ընտրվելու դեպքում մենք ունենք այն ուժը, որ կարող ենք այս համայնքներում համերաշխություն բերել։ Իմ համար առաջին նախապայմանը այդ է, որ մեր համայնքներում պետք է լինի համերաշխություն, քիչ առաջ խոսում ենք սիրո մասին հայրենիքի հանդեպ, այդ սերը պետք է լինի ամեն անհատի հանդեպ։
մենք պատրաստ ենք բոլորի հետ համագործակցել իշա մեր համայնքի ամեն ուժ, ամեն ջանք չենք խնայելու, որ մեր համայնքը շատ ավելի լավը դարձնենք, օրինակելի համայնք, որպեսզի 5 տարի հետո մյուս համայնքները նայեն մեր համայնքին ու իրենք փորձեն նմանվել մեր համայնքին։ Հայերիս մեջ նախանձը կա, շատ գիտենք ու երբ որ դու տուն ես սարքում, լավ սիրուն տուն, հարևանը նախանձում է, թե ինչ ինքը ավելի սիրուն է սարքում։ Ես ուզում եմ, որ մեր համայնքը նենց սարքենք, որ մեր կողքի համայնքները նախանձեն մեզ ու լավը սարքեն, ավելի լավ համայնք սարքեն։ Ժողովուրդ, մենք աշխատելու ենք արդար, մեր կարգախոսը իզուր չի ընտրված, աշխատենք արդար, ապրենք արժանապատիվ, որովհետև ցանկացած գործի մեջ, եթե չկա արդարություն, առաջընթացը բացառված է։ Կարող է տեղային հաջողություններ լինեն, ինչ-որ բնակավարներում հաջողություններ լինեն, բայց եթե արդարություն չկա, ինչ-որ բաներ կեղծիքի վրա են, միանշանակ վերջնական հաղթանակ, վերջնական հաջողություն լինել չի կարող։ Մեր թիմի ընտրվելու դեպքում կառավարումը լինելու է ներառական։ Բոլոր համայնքներից լինելու են մարդիկ հայրենասեր, հայրենանվեր, խորհուրդներ են կազմելու գյուղերում ու այդ մարդկանց բարձրացած խնդիրները առաջնահերթության կարգով լուծումներ են ստանալու։ Մենք որ ծրագիր ենք գրում, ասում են մի քիչ ճոխ գրենք, տարբեր թիմակիցները ասում են թող մի քիչ շատ գրենք։ Ես ասացի, որ շատ են եղել սիրուն ծրագրեր, շատ էջերով, որ կարդում ենք, հասկանում ենք այդ մարդիկ մեր փրկիչներն են, գալու են ու մեր հայրենիքը ծաղկացնեն։ Բայց ցույց են տվել տարիները, որ այդ ծրագիրը այդքան էլ էական չի եղել։ Իրանց գրածները սաղ սուտ է եղել, չեն արել։ Մենք աշխատելու ենք արդար։ Ցանկացած խնդիր փորձելու ենք լուծել ամենաօպտիմալ ճանապարհով։ Ես իմ ապրած կյանքը ու իմ թիմի անդամները ունենք այնքան ազնվություն, այնքան համարձակություն, որ բոլոր խնդիրներին ընդառաջ գնանք։ Ես ինքս լինելով սպորտսմեն, բռնցքամարտիկ, գիտեմ թե ինչ է այդ դժվարությունը։ Երբ որ քեզ խփում են, պետք է ընդառաջ գնաս, ճնշես ու այդ հարվածը, երբ որ քեզ հարվածում են, դու ինստինկտյան հետ ես գնում, երբ որ դու ընդառաջ չես գնում, քեզ հարվածում են, դու քո տեղից հետ ես ընկնում, իսկ երբ որ ընդառաջ ես գնում, հարվածը ընդունելով գալիս ես նորից նույն տեղ ու սկսում ես առաջ գնել։ Մենք պայքարելու ենք ամեն միջոցներ օգտագործելու ենք օրինական, որ մեր համայնքին պետբյուջեից տրամադրված ամբողջ գումարը ծախսվի մեր համայնքներում։ Դե հարկերից գոյացած գումարները նույնպես։ Առաջի անգամ եմ սենց խոսում հանրության առաջ, շատ պատասխանատու է։ Ճիշտ է, ես մի 2 շաբաթ շփվում եմ մարդկանց հետ, տարբեր արձագանքներ եմ ստացել։ Եղել են մարդիկ, որ ասել են, քեզ պետք է, որ ես գործի մեջ մտնում ես, ամեն ինչ ունես, հարգանք, պատիվ, քո կենցաղ ապահոված է։ Ես ասել եմ, որ մեր զոհված տղաների ընտանիքներին մոտեցեք, հարցրեք, պետք է իրանց տղեն, որ զոհվեց հայրենիքի համար։ Այսինքն հայրենիքի համար ինչ որ լավ բան անելու համար պետքին ու չպետքին չպետք է նայենք։ Բոլորս պետք է մեր ուժերը համախմբենք, համայնքից է ընտանիքից, հետո համայնքից, հետո մարզից ձևավորվում մեր հայրենիքը, Հայաստանը։ Մենք մեր բաժինը, մեր համայնքը ծաղկացնենք, շենացնենք, որպեսզի պետությունը մեր մասով հանգիստ լինի։ Այստեղ իր անելիքները կենտրոնացնի սահմանին, տնտեսական մյուս ծրագրերի վրա, մեր համայնքը ինքնակառավարվի։ Ես վստահ եմ ու համոզված եմ, որ մեր ժողովուրդը, մեր համայնքի բնակիչները բոլորն էլ ուզում են, որ իրանց համայնքներում լավ գործեր արվի, ավելի համերաշխ համայնք ձևավորվի։
Էլ եմ ասում, ամեն ինչ անելու ենք արդար, թափանցիկ, պարզ, որպեսզի երբ որ սխալվենք, մեր սխալը տեսնեն դիմացինները, մեր թիմի անդամները, մյուս թիմի անդամները մեզ զգուշացնեն ու մենք այդ սխալը շտկենք։ Գնալու ենք միմիայն ճշմարտության ետևից։ Անելու ենք ամեն բան, որ մեր ժողովրդի հավատը, սերը, հայրենիքի նկատմամբ վերականգնենք։ Ինչքան էլ որ դժվար է, բայց ես համոզված եմ, որ կարող ենք։ Առաջի անգամ սենց խոսելուց, ճիշտ է, միշտ եղել եմ այս քաղաքական պայքարների մեջ, ազնիվ ուզել եմ մի հատ լավ բան անենք մեր հայրենիքի համար, բայց հիմա այդ բեռը կրելու ժամանակն է ու ես պատրաստ եմ, բոլորիդ աչքերի մեջ նայելով կարող եմ ասել, այդ բեռը վերցնել ու համոզված եմ, երբ որ ես այդ բեռը վերցնեմ, շատ հայրենասեր, շատ նվիրյալ մարդիկ կան, որ այդ բեռը իմ ուսերից թեթևացնելու են, ամեն մեկը իր չափով, իր կարողության չափով օգնելիա, որ մեր համայնքները շենացնենք։ Մենք սիրում ենք մեր համայնքը, մեր հայրենիքը։ Դեկտեմբերի 5-ի ընտրություններին կխնդրեմ, որ բոլորդ մասնակցեք։ Ես ոչ մեկի չեմ խնդրել մեր թիմին ձեն տալ։ Ես ուզում եմ, որ ներկայանանք մենք մեր թիմով, մեր անելիքներով ու դուք գնացեք ընտրության ու որոշեք ձեր քվեն տվեք այն տեխնացուին, որը ձեր համայնքը ավելի լավը կդարձնի։ Սա ընկեր բարեկամ ծանոթի ընտրություն չի։ Սա գաղափարի, սա պայքարի ուղի է, որը պետքա բոլորով անցնենք։ Ինչ որ մեկը եթե պիտի գա, ինչ որ մեկի խաթր մեզ ձեն տա, մենք չենք ուզում այդ ձենը։ Մենք ուզում ենք մարդիկ մեզ ճանաչեն, վստահեն ու իրանց քվեն տան։ Մենք ուզում ենք մաքուր ընտրվենք ժողովուրդ։ Երբ որ մենք մաքուր չընտրվենք, մենք չենք էլ կարա մաքուր աշխատենք։ Ու հարցազրույցից մեջ ասել եմ, չգիտեմ, երևի տեսած կլնեք, մեր համար արդարությունը կարմիր գիծ է։ Մենք արդարությունը ոչ մի դեպքում չենք տրորելու, չենք հատելու այդ գիծը ու ամեն ինչ անելու ենք արդար։ Հավատում եմ մեր ժողովրդի մտքին, գիտակցությանը ու ուզում եմ, որ բոլորի ընտրությունը լինի գիտակցված, որ ուժին, որ կտեսնեք, կհավատակ, նրան էլ տվեք ձեր քվեն։ Բոլորիցս շնորհակալ եմ։ Խոսքս ուզում Շնորհակալություն պարոն Հակոբ Մելքոնյան, պարոն Հակոբ Մելքոնյան։ Խոսքը տրվում է հանուն հանրապետության ժողովրդավարության պաշտպանների դաշինք կուսակցության ղեկավար, կուսակցության նախագահ Արման Բաբաջանյանին։ Հարգելի հայրենակիցներ, սիրելի ջրառացիներ, շատ դժվար է այսօր այս ներածական մասից հետո քաղաքական ելույթ ունենալ մի իրավիճակում, երբ Հայաստանը ապրում է իր գոյության, նորանկախ պատմության, թերևս ամենաճակատագրական ժամերը, օրերը։ Եվ այս պայմաններում տեղի են ունենում այսպիսի իրադարձություններ, քաղաքական ընտրություններ են նշանակված, մի կողմից նպատակահարմարության շուրջ պետք է նաև ընդհանուր համաձայնության գանք, թե արդյոք մենք գտնվում ենք այնպիսի իրավիճակում, որտեղ երբ կարող ենք այսպիսի քաղաքական ընտրություններ իրականացնել, որտեղ մեր տրամադրությունները ուղղակի ազդում են ընտրությունների որակի վրա,
Մյուս կողմից նաև հասկանում ենք, որ մեր երկրի նկատմամբ այս կազմակերպված ոտնձգությունն ու հարձակումները մի բանի համար են, որպեսզի կոտրեն մեր երկրի դիմադրողունակությունը, մեր հայրենիքը շեն ու պայծառ դարձնելու մեր երազանքը եւ թույլ չտալու, որպեսզի մենք վաղվա օրվա մասին մտածելու ավելի հանգիստ պայմաններ ունենանք։ Եվ ես կարծում եմ, որ մենք չափազանց ճիշտ ու կարևոր որոշում ենք կայացրել, կանգնելով ձեր համագյուղացու Հակոբի կողքին, նրա թիմի կողքին, աջակցելով նրա արդարամիտ նպատակները, նրա ազնիվ մղումներն ու ձգտումները, որովհետև նաև ընդհանուր գաղափարական հող ենք տեսել դրա համար եւ լինելով մի կուսակցություն, ով իր ստեղծման առաջին օրից կանգնած է եղել մեր պետության ու պետականության պաշտպանության գործին, այսօր նույնը անում է իր աջակցությունը բերելով այս համայնքի, այս խոշորացված համայնքի ընտրություններում ավականու ձեզ ներկայացվող ցուցակի տեսքով։ Ես այստեղ եմ ներկայացնելու հանուն հանրապետության կուսակցությունը, բայց կարծում եմ, որ մեր հայրենիքի համար այս օրհասական պահին կուսակցական դրոշները խոնարելու եւ միայն ու միայն Հայաստանի դրոշը բարձրացնելու ժամանակն է։ Մենք մեր անձնական, քաղաքական շահերը պիտի ստորադասենք բացառապես մեր պետության, մեր պետականության շահին։ Եվ կարծում եմ այն առաջադրանքը, որ մենք ունենք դեկտեմբերի 5-ին, ուղղակի եւ անուղղակի նպաստում է մեր երկրի առաջընթացին։ Ես նախորդին եմ վերադարձել արտերկրից, որտեղ նաև մեր երկրի համար ծայրաստիճան կարևոր անվտանգության հարցերի շուրջ քննարկումներ եմ ունեցել բազմաթիվ պաշտոնյաների հետ։ Եվ միակ բանը, որ մեզ այսօր կապում է քաղաքակիրթ աշխարհի հետ, դա մեր երկրում անշրջելի դառնալու կարիք ունեցող ժողովրդավարությունն է։ Եվ մենք այսօր այստեղ ենք, որպեսզի այդ քաղաքակրթական ամենակարևոր արժեքը կարողանանք արժանապատվորեն պահել, որովհետև ժողովրդավարությունն է այն լեզուն, որը հնարավորություն է տալիս ավելացնել մեր բարեկամների, մեր պետության բարեկամների շրջանակը, դրանով ավելացնելով մեր երկրի անվտանգությունը։ Ուստի այն գործը, որին մենք այս պահին ձեզ նաև կոչում ենք ակտիվորեն ներգրավվել եւ մասնակցել դեկտեմբերի 5-ին եւ ձեր ձայնը տալ արժանավոր տեխնացուներին, ավականու տեխնացուներին Հակոբ Մելքոնյանի գլխավորությամբ ունի նաև չափազանց կարևոր
նպատակ։ Դա մեր երկրում ժողովրդավարության պաշտպանությունն է, որը մեծ հաշվով նաև ստեղծում է այն հյուսվածքը, որը էապես բարձրացնում է մեր երկրի, մեր համայնքների, մեր պետության դիմադրողունակությունը եւ այդու մեր երկրի պաշտպանությունն ու անվտանգությունը։ Ես շատ չեմ ուզում ծավալվել, մենք այստեղ ականատես եղանք, որ մեր այս համայնքը ոչ միայն բացառիկ, ազնիվ, արդարամիտ զավակներ է նվիրել մեր հայրենիքին, այլև տաղանդավոր եւ երիցս ճիշտ էր մեր քաղաքական խորհուրդը, հանուն Հանրապետության կուսակցության քաղաքական խորհուրդը իր որոշման մեջ կանգնելու Հակոբի կողքին, Հակոբի առաջադրած թիմի կողքին եւ ես կասկած չունեմ, որ ոչ միայն այստեղ գտնվողները, այլև նրանք, ովքեր այստեղ չեն, բայց մեր ելույթները լսելու, մեր խոսքը լսելու առիթ կունենան, անպայման կմասնակցեն այդ ընտրություններին եւ իրենց ձայնը անվերապահորեն կտան մեր նախընտրած տեխնացուին, մեր նախընտրած թիմին։ Մենք գալիս էինք այստեղ եւ տեսնում էինք տարիների թալանի գողության ապացույցներ եւ վկայություններ։ Ժողովուրդ, մենք արժանի չենք այս խեղճության մեջ ապրելու։ Մեր երեխեքը արժանի չեն այս շենքերում չջեռուցվող ու չկահավորված իրենց մշակութային ձիրքերը զարգացնելու։ Այս թալանին, այս գողությանը, այս բանդիտներին պիտի մի օր վռնդենք ու թույլ չտանք, որ շարունակեն իրենց ոճիրը, իրենց գործելավոճը, ուրեմն այս խեղճությանը մենք պիտի պատասխանենք մեր բռունցքներով, մեր համառությամբ, որ չենք պատրաստվում համակերպվել այն իրողություններին, որ մեզ փորձում են պարտադրել այս կամ այն կերպ։ Մենք լինելու ենք մեր պետության, մեր պետականության պաշտպանության գործին, այն արժեքներին, որոնք մեր երկրում դրամատիկ փոփոխություններ են բերել, ու ովքեր կլինեն այդ փոփոխությունների կողքին, մենք լինելու ենք նրանց աջակիցն ու սատարողը։ Անկախ նրանից, այդ անձինք կլինեն իշխող թիմում, թե կլինեն հակառակ ճամբարում, մենք կլինենք այնտեղ, որտեղ մեր պետության, մեր պետականության, մեր ժողովրդավարական հեռանկարի շուրջ համախմբված ժողովուրդն է, որտեղ կա գիտակցումը, որ մեր սուրբ նահատակների հիշատակը վառ պահելու միակ միջոցը արդարաբար մեր հայրենիքը շենացնելու, ծաղկացնելու
օրնիբուն աշխատելու հանձնառության մեջ է։ Որպես կուսակցություն լինելու ենք այս դիրքերում, աջակցելու ենք համայնքի աշխատանքներում Հակոբի իր թիմի բոլոր հնարավոր միջոցներով, բոլոր հնարավոր կապերով, որ ունենք Հայաստանում եւ Հայաստանից դուրս։ Եվ ամփոփելով կրկին խնդրանքս, հորդորս, կոչս մեկ մարդու պես ձիգ դեկտեմբերի 5-ին գնանք, մեր քայլը կատարենք, մեր մտքերում ունենալով մեր հայրենիքի սահմանների շուրջ այսօր ստեղծված իրավիճակը եւ մեր բաժին ծառայությունը, մեր բաժին գործը կատարենք պատշաճորեն, հանուն այն նվիրական գործի, այն ծառայության, որ բերում են մեր զինվորները այս պահին, պատշաճորեն կատարելով իրենց առաքելությունը եւ հանուն նրանց հիշատակի, ովքեր հանգչում են այստեղ, հանգչում են Եռաբլուրում եւ մեր երկրի տարբեր անկյուններում, այն խիզախների, այն անմնացորդ նվիրյալների, որոնց մենք կյանք ենք պարտք, որոնց մենք արժանավայել, հպարտ եւ անվտանգ հայրենիք ենք պարտք։ Շնորհակալություն, ես հույս ունեմ, որ մենք շատ շուտով ականատես կլինենք իսկապես այնպիսի արդյունքների, որոնք ամեն օր մեզ ավելի ու ավելի համոզված կդարձնեն, որ մենք ճիշտ ենք եղել մեր որոշման մեջ եւ դուք էլ ավելի վստահ կլինեք, որ ճիշտ եք եղել ձեր քվեարկության մեջ։ Լավ լինեք, ամուր եւ անկոտրում։ Սիրելի արաքսցիներ, խոսքը փոխանցում եմ ջրառատ, դե խոշորացված, արդեն խոշորացվող դուք եսա կներկայացնեք, խոսքը փոխանցում եմ ջրառատ գյուղի գործող ավականո անդամ Տիկին Անահիտին, Տիկին Աննային։ Ողջույն ժողովուրդ ջան, քանի որ ոնց տեսնում եմ այստեղ հավաքվածների մեջ կան կողքի համայնքներից էլ, դրա համար չեմ դիմում, սիրելի ջրառատցիներ։ Սիրելի Արաքս այսուհետ, Արաքս միավորման բնակիչներ, սիրելի համայնքի ժողովուրդ, ես որպես արդեն 5 տարի գործող ավականի, լավ թե վատ, իմ համայնքի բնակիչները, ինչ ասեմ, գիտեն։ Արել ենք մեր ուժից վեր իմ թիմով, արել ենք անհնարինը անգամ հնարավոր ենք դարձրել, բայց շատ դժվար պայքար ենք ունեցել, պայքարել ենք, որ հասնենք ուղղակի ժողովրդի հարկը, որ համարում եմ դա ամենակարևորը, հարկը չմխսվի, ժողովուրդը խեղճ ու կրակ աշխատում է, բայց հարկը մխսվել է տարիներ շարունակ։ Ես վստահեցնում եմ ձեզ, որ 5 տարվա մեջ ջրառացու 100 դրամը չի կորել, 100 դրամը։ Երբ որ մենք մտանք համայնքապետարան 16 թվականին, ընդամենը 150,000 դրամ տարեվերջյան պաուստային ֆոնդում գումար էին պահել, 150,000 դրամ։ Հաջորդ տարին լրանալուց, տարեվերջին գնաց պաուստային ֆոնդ, ինչքանն է, 17 միլիոն։ Մյուս հաջորդը
արդեն դարձավ 40 միլիոն եւ այսպես։ Անցած տարի այս ժամանակահատվածում ունեցել ենք վարչականում 100 միլիոն, սիրելի ջրառացիներ, եւ այսօր ունենք 50 եւ ավելի միլիոն, որը մնացել է մեր ֆոնդում։ Մնացել է։ Ուղղակի բարեխիղճ ղեկավարի շնորհիվ մնացել է տեղում։ Ուզում եմ հավաստիացնել այսուհետ 13 համայնքի մեր միավորվող համայնքների բնակիչներին, որ կլինեմ ես եւ իմ ընկերները կլինեն ձեր բոլորի ավականին, բոլորի անխտիր, կապ չունի ջրառացիա, արաքսեցիա, մեծամորձիա, թե գայիցա կամ մյուս համայնքներից։ Ուղղակի ձեզանից ժողովուրդ ջան, ուղղակի հասնում է ձեր ամեն մեկի ձայնը տալ ճիշտ տեխնացուին։ Խնդրում եմ ձեզ ուշադիր եղեք ժողովուրդ, մտածեք, մի քավոր սաներ, հորքուր, մորքուր, վերջացրեք այդ կարծրատիպը հանեք ձեր միջից ժողովուրդ։ Ընտրեք, չեմ ասում բարձրաձայնեք, բայց գնացեք մտեք խցիկ, նայեք վերև ասում ձեր խղճին եւ ճիշտ ընտրություն կատարեք։ Իմ հորդորը ձեզ ժողովուրդ ջան։ Մենք ունենք նաև նախընտրական երգ, որը կկատարի մեր շատ սիրելի Վարդանը։ Երգի բառերը փոխել ենք, համապատասխանեցրել ենք մեր համայնքին, մեր ցանկություններին ու բացի խոսքը ուզում ենք մի հատ էլ երգի միջոցով ասել, թե մենք ինչ ենք անելու, որ մենք արդար ենք լինելու, մաքուր ենք լինելու ու մեր ընտրվելուց հետո էլ բոլորիդ աչքերին կարելի ենք նայենք ու նորից խոսենք այս նույն ճշտությունից, արդարությունից, ազնվությունից։ Վարդան ջան։ Շնորհակալ եմ Հակոբ ջան։ Թող բարություն լինի, թող յուրաքանչյուր նախաձեռնություն ինչ որ բանով բարի լինի մեր համայնքի, մեր երկրի համար։ Ինձ թվում է բոլորիս ուզածն դա է։ Երբ որ պիտի կատարեմ, Ամոս Սահյանը մի լավ խոսք ունի։ Ասում է թող Աստված տա սեղանին պակաս մարդ լինի, ավել մարդ չլինի։ Այդ ավելների մասին է։ Թող կապավոր անասուններ։ Մեր ճամփան այնքան մաքուր է, չփորձեք այն կեղտոտ է, այս համայնքը մեր երազն է, մի խանգարեք, երբ մենք քնած ենք, երբ գիշերը մենք երգում ենք, դուք մորփած եք ձեր ճարպերում, ձեր խռոցը շատ դաժան է, մի խառնեք այն մեր երկերում, մեր երկերը մեր համար են, մենք դրանք չենք վաճառում, այս համայնքը մեր ողջ կյանքն է, մենք այստեղից չենք հեռանում, գողացել եք մեր ցերեկը, մենք գիշերն ենք մեզ գտնում, գրավել եք մեր արևը, մենք լուսնից ենք ջերմանում, ձեր հոտում դուք գլխավոր եք, մեզ համար լոկան ասում, ձեր պատիժը օրնված է, ձեզ հոտերով քշում են գոմ, Իսկ մեր ճամփան այնքան մաքուր է, չփորձեք այն թրքոտել, այս համայնքը մեր երազն է, մի խանգարեք, երբ մենք քնած ենք, այս համայնքը մեր երազն է, մի խանգարեք, երբ մենք խմած ենք, շնորհակալություն։
Բարև ձեզ, սիրելի Արաքս խոշորացված համայնքի բնակիչներ, ապագայում։ Խոսք, որպես, չգիտեմ, քարոզ արշավի մասնակից չեմ, սովորական բնակիչ եմ։ Ամենակարևորը, որ ես ուզում եմ ձեզ ուղղակի խնդրել, անկախ ընտրությունից, անկախ կուսակցություններից ու անկախ ամեն ինչից, պետք է մենք ուղղակի միասնական լինենք, քանզի պարոնը ասաց շատ կարևոր մի բան, հայոց պատմությունը թերթում է իր պատմության ամենածանրագույն էջը եւ այս էջը մեզ է տված հնարավորություն որ թերթենք մենք ենք այստեղ բոլորս եւ այն մարդիկ ովքեր ստեղ չեն մենք ենք եւ գրիչը եւ թանակը եւ թուղթը մենք ենք այդ ամեն ինչը գրելու ու խնդրում եմ ձեզ անկախ ամեն ինչից եղեք ողջամիտ եղեք մտածված ու եթե լինենք տենց կլինենք միասնական մենք պետքա կառուցենք մեր երազի երկիրը մենք պետքա կանգնենք ու տանենք հրենք ու մի մտածեք որ այսքան մարդուց է կախված է մտածեք որ ամեն մեկից է կախված ու ամեն մեկը ինքը պետքա իր մեջ գիտակցի ու գա հասնի այդ մակարդակին խնդրում եմ ձեզ ուղղակի մտածեք օրվա մեջ գոնե մի րոպե կամ 2 րոպե ձեր ենթագիտակցությունը բերեք հասցրեք այդ մակարդակին թե ինչի համար ենք մենք ստեղ սենց ու ինչա մեզ սպասվում ու մենք ինչ պետքա անենք ուր պետքա գնանք մենք Աստծո ընտրված ժողովուրդ ենք ու չպետքա կորչենք ուղղակի մեր երազի երկիրը դարձնելու համար պետքա ընդամենը անենք այն ինչ որ մենք պետքա անենք ու անենք լավ այս խոսքերի հիման վրա ես մի երկեմ Երազիմ երկիր հայրենի Օքսերդ շատ հույսդ մեծ Քարքարոտ երկիր Երազիմ երկիր հայրենի Օքսերդ շատ հույսդ մեծ Քարքարոտ երկիր Ես մի բորն եմ քո հողի Ես մի թերթն եմ քո ծաղկի Ես մի զարկն եմ քո բասկի հայրենի երկիր Հայաստան, Հայաստան Երազին երկիր հայրենի Հոգսերդ շատ հույսդ մեծ Արծվաբույն երկիր Իմ պապերն են քեզ շահել Իմ եղբայրքն են քեզ պահել Քոնն են որդիկն իմ ջահել Հայրենի երկիր Հայաստան, Հայաստան Շնորհակալություն Սիրելի
արդեն իսկ արաքսցիներ։ Շնորհակալություն այսօրվա կազմակերպված միջոցառմանը մասնակցելու համար, հավաքվելու համար։ Այսպիսով հիշենք կարգախոսը, աշխատենք արդար, ապրենք արժանապատիվ։ Դեկտեմբերի 5-ին սպասում ենք ձեզ եւ հուսանք դեկտեմբերի 6-ին կհանդիպենք արդեն մեր Հակոբ Մելքոնյանի գլխավորած համայնքում։ Շնորհակալություն։